Գոր։ Ինչ ա եղել։ Ինչի տուն չես գալիս։ Հարութ, ուզում ես դուրս սպանի ինձ։ Ինչ ուզում ես արա։ Ես ամեն օր խմում եմ։ Ուղեղս արդեն տրաքում է։ Մեկը մի օր պիտի մեռնեմ։ Ինչ տարբերություն թե ոնց եմ մեռնելու։ Գոր, ինչ ա եղել։ Դու կարող ես ցնդել ես։ Ինչ ես խոսում։ Դու չգիտես ես ինչերի մեջ եմ։ Ու ինչ եմ արել։ Ու այդ ամենը քո հետ էլ ա կապված։ Հարութ, ես նես բան եմ արել, որ լսելուց հետո կարող է խաչ քաշես ինձ վրա։ Ու ճիշտ էլ կանես։ Ես լավ ընկեր չեմ։ Լավ, ինչ եղավ քեզ, Գոր։ Կխոսած նորմալ հասկանամ, թե ինչ ես արել։ Կարճ կոնկրետ։ Գոր։ Համբերությունս ես փորձում խոսա, Գոր։ Դու հասկանում ես, ես ինչ ասես մտածում եմ։ Հազար տեսակ բան եմ մտածում, Գոր, խոսա։ Հարութ, գողություն եմ արել։ Հա, պարտքեր ունեի, տուն եմ թալանել, որ պարտքերս փակեմ։ Ինչ ես արել։ Գողություն։ Դու կարող ես լավ չես։ Ես ինչ ես դարել։ Ինչ ուզում ես ասա, տեղն ունես։ Ես չեմ ճանաչում քեզ։ Լավ ես ինչ ես դարձել, Գոր։ Բաներ եղել ասեիր, գայր ասեիր, փող ա պետք, ինչ-որ խնդիրներ ունես։ Ընկերդ չեմ, աղբերդ չեմ, Գոր։ Թե առաջի անգամն է, որ մեզ փող ա պետք լինում։ Ինչ-որ լուծում կտայինք, մի բան կանեինք։ Լավ, կարող է գայր ասեիր, փող ա պետք ու մի լուծում չտայինք։ Չէ։ Դու բա որ չէ։ Ինչի չես ասել։ Ինչի չես ասել, որ փող ա պետք, Գոր։ Էս չէր ասելը։ Ու այդ ամենը քիչ փողի մասին չի։ Հետո դու որտեղից էիր գտնելու, ախր գիտեմ, որ դու տունը պահողն ես։ Հիմա որ արդեն ասեցի քեզ մի քիչ թեթևացա։ Ես քեզ չեմ կարող կորցնել, Մինաս։ Չեմ կարող։ Ես այնպես կանեմ, որ դու նորից սկսես ինձ սիրել։ Կանգնի։ Այդ ասեցիր թեթևացար, հիմա էլ գնում ես, հա։ Ամաչում եմ արածիցս։ Դե հետ լավ ա, որ ամաչում ես։ Բայց ասեցիր, որ արածդ ուղիղ կապ ունի իմ հետ։ Իսկ ես այդ կապը չտեսա։ Կխոսաս։ Գողության օրը քո մեքենայով եմ եղել։ Հիշում ես մի գիշեր, որ զանգեցի եկա ավտոյիդ հետևից։ Այդ օրն ա եղել։ Դու հիմա լուրջ ես խոսում։
Մենակ ես երից պակաս։ Լավ, լսիլ է։ Այդ օրը քեզ ինչ-որ մեկը տեսել է կամ հետևիցդ մեկը եկել է։ Հարուտ, չգիտեմ ով ա տեսել, ով չի տեսել, բայց հաստատ մի օր հետքից վրա դուրս կգան։ Լավ չեմ հասկանում, ինչի չես ասել։ Ինչի մի բերան չես ասել։ Մի բան կանեինք, կգտնեինք այդ փողը։ Հանգիստ տեղի որ գան խոսան, ես կասեմ, որ ես եմ եղել։ Լուրջ։ Ինչ բարի ես։ Ես էլ մենակ իմ մասին էի մտածում, հա։ Լավ, ում տունն ես թալանել։ Ճանաչում ես գոնե։ Հա, հարուստ մարդու տուն եմ թալանել, ոստիկանությունն էլ արդեն տեղյակ է։ Մի խոսքով ես գնացի բարի գիշեր։ Սպասի։ Ընկերս չլիներ, հիմա ոտքերից տակ կգցեի քեզ։ Բայց ինչ անեմ, ճարս ինչ, ընկերս ես։ Պիտի օգնեմ, չէ։ Ոչ եմ թողնելու գնաց փաթես բանտում։ Հարուտ, ես իմ հարցերը մենակս կլուծեմ։ Կարաս գնաս տուն։ Հանգստացի մի հատ։ Առանց այդ էլ լավ վիճակում չես։ Ես էլ քեզ մենակ չեմ թողնի ու կօգնեմ քեզ։ Պետք չի որ տուն գնաս։ Արի այսօր մեր տանը կմնաս։ Չէ, ասացի մենակս կլուծեմ։ Ես գնացի։ Ու այդ ինչ ես անելու։ Ես գիտեմ ինչ եմ անելու։ Հա, ասա իմանամ թե ինչ ես անելու։ Հետո կասեմ։ Բարի գիշեր։ Զգույշ եղի։ Կամ էլ քայլելուց ինձ միշտ այսպես մոտ պետք է քայլես, որ օգնեմ։ Սեդ մի ներվի, խնդրում, ուղղակի փորձի չլացես։ Ես միշտ քո հետ եմ, Սեդը։ Միշտ ինչքան ուզես, ամեն ինչ կանեմ։ Ուզում եմ, որ հանգստանաս, Սեդ։ Դու որ լացում ես, ես ուղղակի մտածում եմ, որ պետք է քեզ օգնեմ, չեմ կարողանում օգնեմ ու դու հենց դրա համար լացում ես, իսկ այդ միտքը ինձ տանջում է։ Ուզում եմ, որ միշտ ժպտաս, ու էլ կյանքում չլացես։ Ես քեզ հասկանում եմ։ Հա, քո նշանածն է։ Վախեցել ես իր համար։ Մտածել ես, որ եթե իմանամ կսպանեմ։ Կապ չունի, որ բաժանված եք եղել։ Եթե նույնիսկ այդ բան մատանին հանում ես մատիցը, դա չի նշանակում, որ նույն րոպեին սերը կորում է։ Տենց չի։ Չէ։ Գնաս է դա։ Նոն։ Նոնա։ Նոն։ Նոնա։ Վայ, չէի նկատել Սեդ։ Լուրջ։
ինչերով։ Նորմալ է, մամ ջան։ Ամեն ինչ նորմալ է։ Երեք գուրն էր եկել։ Բարձր եք խոսում, ու բան չի եղել։ Մի քիչ խնդիրներ ունի, բայց ոչինչ, լուրջ բան չկա։ Սեդայից հարցել չտաս։ Բան չասեցի։ Նոնա, դու շատ լավ նկատեցիր ինձ ու ձայնս էլ լսեցիր։ Ինչ է կատարվում։ Ես իսկապես չեմ լսել Սեդ։ Լավ, ուր ես անհետացել։ Ինչի չես գալիս, չես զանգում։ Էլենի ծնունդից հետո ես քեզ ոչ մի անգամ չեմ տեսել։ Էդ նորմալ է, որ ընկերուհիդ վատ վիճակում ես ու ընդհանրապես չես գալիս։ Ամաչել ես, հետո շփվես։ Ինչ ես խոսում Սեդա։ Բա ինչ ես ուզում, որ մտածեմ։ Ուղղակի մտածեմ, այնքան զբաղված ես եղել, ժամանակ չես ունեցել զանգես, պիտի չէ մի բան մտածեմ։ Սեդի։ Ես այդ օրվանից հետո ուշքի չեմ գալիս։ Հա ես շատ եմ ուզեցել գալ, զանգել, հետդ խոսել, բայց չգիտեի ոնց խոսեի, ինչ խոսեի։ Հավատա բարդ է եղել։ Ես էլ հոգեպես պատրաստ չեմ եղել քեզ այդ վիճակում տեսնել։ Հասկանում ես։ Զգում ես, որ հիմա բերածդ պատճառը խելքին մոտ չի։ Ոնց կարա քեզ հարազատ մարդը ցավի մեջ քեզ մենակ թողնի ու գնա։ Ես այդ ընթացքում բոլոր լրատվական կայքերին հետևել եմ, կարդացել եմ բոլոր նյութերը սկզբից մինչև վերջ։ Այսինքն դու իմ մասին լրատվական կայքերից պիտի ինֆորմացիա ունենայիր։ Հա, ուղղակի ինչ-որ մեկի մասին քաղաքում իմացել ես, որ վատ բան է եղել, սոցցանցերով հետևել ես, որ տեսնես ինչ նորություն կա։ Իմ մասին դու պիտի սոցցանցերից տեղեկանայիր։ Սեդ, նորից եմ ասում։ Ես ի վիճակի չեմ եղել քեզ այդ վիճակում տեսնել։ Հասկանում ես ինձ։ Իսկ կարող է ինչ-որ բան գիտես։ Դրա համար ես խուսափում ինձնից։ Այսինքն Էլի օֆիս ես գնում։ Հա, ինչի։ Ուղղակի բոլոր ընտրություններով են զբաղված, իսկ դու ամբողջ օրը օֆիսում ես։ Մինաս մտածում եմ կարող է ես զբաղվեմ օֆիսի գործերով։ Քո միակ գործը Եվան է։ Դու ավելի լավ է իրան ուշադիր եղիր։ Ես Եվային ուշադիր եմ։ Ու քեզ էլ։ Ու մի բան լավ հիշի։ Ես երբեք թույլ չեմ տա, որ մեր միջև ինչ որ մեկը կանգնի։ Ու երբեք թույլ չեմ տա, որ կրկնվի այն, ինչ որ մի տարի առաջ է կրկնվել։ Ես թույլ կին չեմ, Մինաս։ Վերջացրեցի, ես կարամ գնամ։ Ու հերիք է, հա, ինձ անընդհատ իմ տեղը ցույց տաս։ Ու բարձրաձայնես, որ իմ միակ զբաղմունքը Եվայի մամա լինելն է։ Ես կին եմ, ով հետաքրքրություններ ունի, ով իր կյանքն ունի։ Իսկ ով է քեզ խանգարում։ Ինչի՞ ես խառնեցի, որ հետո էր։ Դե հնարավոր է ինչ-որ բան գիտես, կամ ինչ-որ բան այդ օրը տեսել ես, կամ ես եմ քեզ ինչ-որ հստակ բան ասել ու ուղղակի հիմա չեմ հիշում, իսկ դու չես ուզում ասես, որ չխառնվես գործին։ ես ոչ մի բան չգիտեմ Սեդ։ Գիտես, այսքան ժամանակ չեմ ասել, բայց հիմա կասեմ։ Դու ու Էլենը ձեզ շատ տարօրինակ եք պահում։ Հա, Էլենը կողքս է, պաշտպանում է ինձ, բայց հիմա ուրիշ է, գիտես, փոխվել է,
Շատ սառն է դարձել։ Քո մասին էլ ընդհանրապես չեմ խոսում։ Երևի ես, եթե այդ օրը մեռնեի, Չասես տենց բան։ Խնդրում եմ, չասես։ ինչ ես ուզում որ ասեմ, ինչ ես ուզում որ մտածեմ։ Կարող է քեզ վախացրել եմ, որ ոչ մի բան չասես։ Սեդ ես իսկապես ոչ մի բան չգիտեմ։ Այդ օրը դու իմ ոչ մի հարցին չես պատասխանել։ Դու մենակ գրվել ես ինչ-որ մեկի հետ, ես դա եմ տեսել։ Ու միակ մարդը եղել այն տաքսիստը, ումից բոլորը խոսում են։ Պարզա։ Ես հասկանում եմ, հնարավոր է շատ վատ ընկերուհի եմ, որ ուժ չեմ գտել իմ մեջ քեզ այդ վիճակում տեսնելու։ Չէ, տենց մի ասա, ոչ մեկը էլ վատը չեք։ Ուղղակի իմ սպասումներն են ձեզնից շատ։ Հույս ունեմ, որ քո կյանքում ամեն ինչ կկարգավորվի ու մեղավորը պատասխան կտա։ Այդքան բան։ Կգաս գնանք միտեղ նստենք, մի բան ուտենք։ Կգայի, եթե դու գայիր ու այդ առաջարկեիր։ Բայց հիմա չէ։ Բայց ով ասեց, որ խառնվել եմ իրար։ Այն օրվա քո արած համեմատություններ իմ դուրը չեկավ Սյուզի։ Պապ, կգաս իրար հետ դուրս գանք։ Հա, բալես, գալիս եմ։ Արման, լսի ինչ եմ ասում։ Միչև ես քեզ չզանգեմ, դու ինձ չզանգես։ Ու կհանդիպենք վերջնական խոսանք։ Գնում ես արդեն։ Հա, մի երկու գործ ունեմ։ Մամ, որ սեդան զանգի, չնայած չել զանգի։ Երևի ինչ-որ բան ա եղել, հա, որ զանգել ես, կանչել։ Փաստորեն արդեն դու ես, հա, հասկանում, որ ինչ-որ բան պիտի լինի, որ զանգեմ կամ հանդիպենք։ Հա, լռում ես։ Նշանակում է գիտես, որ ճիշտ եմ։ Կլինի ուղիղ ասես, ինչ նկատի ունես։ Հա, կլինի։ Նոր մի քիչ առաջ փողոցում նոնային տեսա։ Փախնում էր ինձնից։ Հետո ձևացրեց, թե իբր չի տեսել։ Հետո այն, որ կարող է դուք շփվում եք միասին։ Ուղղակի իմ հանդեպ եք ձեր վերաբերմունքը փոխել։ Ինչ ես խոսում, Սեդա։ Ես նոնայի հետ կապ չունեմ։ Ընդամենը մի քանի անգամ գրել է ու վերջ։ Էլենի մոտ արդեն տպավորություն է, որ դուք ինչ-որ բան գիտեք կամ ինչ-որ կասկածներ ունեք ու թաքցնում եք ինձնից։ Նկատի ունես դեպքի հետ կապված։ Հա, Ինչ ես կարծում։ Մենք եթե ինչ-որ բան իմանայինք, պիտի թաքցնեինք։ Մենք այդ օրվա հետ կապված ինչ գիտեինք, արդեն ասել ենք։ Ու հետո մենք այդ ընկերները չենք։ դե հա, ես համաձայն եմ։ Բայց ես հասկացել եմ, որ մենք այն ընկերներն էլ չենք, որը որ ես կարծել եմ։ Գիտես մենք ինչ ընկերներ ենք եղել։ Լավ օրվա ընկերներ ենք եղել։ Ուրախ պահերի ընկերներ ենք եղել։ Լավ ժամանակ անցկացնելու ընկերներ ենք եղել։ Բայց իրական ընկերներ չենք եղել։ Փաստորեն դու այդ կարծիքն ունես։
Դուք եք ստիպել, որ ես այդ կարծիքը ունենամ։ Քեզ ինչ ա թվում, ես չեմ հասկանում, ինչ ա կատարվում հիմա քո հետ։ Չեմ հասկանում, որ վերաբերմունքդ փոխել ես։ Շատ լավ արածներիդ պատճառն էլ գիտեմ։ Ուղղակի հիմա չեմ ուզում անուններ տալ, որ դու քեզ ված չզգաս։ Բայց նորից եմ քեզ ասում, զգուշ եղի, շատ զգուշ եղի, որովհետև դու այդ մարդուն լավ չես ճանաչում։ Սեդա ջան, մենք բոլորս առանձին մարդիկ ենք ու ամեն մեկս մեր կյանքն ունենք։ Ապրում ենք նենց, ոնց կարողանում ենք կամ էլ ոնց ուզում ենք։ Արի այս դեպքը չխառնենք մեր հարաբերություններին ու չփչացնենք մեր ընկերությունը։ Իսկ ինչ վերաբերում է փոխվելուն, ես քո հանդեպ չեմ փոխվել։ Ես նույնն եմ։ Չէ, դու փոխվել ես։ Դու առաջվա նման չես պաշտպանում ինձ։ Առաջվա նման իմ կողքին չես։ Տպավորություն է, որ առաջվա Էլենից ընդհանրապես ոչ մի բան չի մնացել։ Բայց եթե ամեն ինչ սենց է, ուրեմն սենց էլ պետք էր։ Կներես, որ քեզ կտրեցի քո կարևոր գործերից։ Դու արդեն մի քանի անգամ ինձ ասում ես գնա։ Գիտես ուրիշ դեպքերում անգամ առանց ասելու երբ զգայի իմ ներկայությունը տհաճ է մարդու համար կգնայի։ Բայց ես դեռ կանգնած եմ ստեղ։ Չեմ հավատում, որ վերջապես ընտանիքով միասին հաց ենք ուտելու։ Մինասի զանգն է քեզ զարմացրել։ Դե հա ինչի քիչ է։ Երբ ես հիշում վերջին անգամ, որ միասին նստենք սենց ընտանիքով հաց ուտենք։ Ու ինձ թվում է այդ Եվայի ցանկությունն է, ոչ թե Մինասի։ Դու ավելի լավ է պահը վայելի, հա։ Ճիշտ ես ասում, ես պահը վայելել է պետք, թե չէ մեկ էլ ես իմ երբ սենց օր կկրկնվի։ Հեգնանքը տեղին էր Սետա ջան։ Չէ, ես ընդհանրապես չէի հեգնում, դու տենց հասկացար։ Լավ, բան չեմ ասում։ Արի արագացնենք շուտ սեղանը դնենք, որովհետև Եվան ասեց արդեն հասում են, չեմ ուզում որ թերի բան մնա։ Դու շարունակի, ես գնամ մնացածը բերեմ։ Այս նոնան ինչի չի պատասխանում։ Նոնա ջան, քեզ թվում է ես ձեր տան հասցեն մոռացել եմ, հա? Կամ չեմ կարող գալ։ Քեզ թվում է այդքան դժվար է, հա, քեզ գտնելը։ Հենց հիմա հետ զանգիր։
Եկաք։ Ամեն ինչ պատրաստած է, շուտ նստեք։ Օ, այս ինչ համով բաներ ես սարքել։ Այսօր էլ նկարչության դասատում էր երեխուս գովում։ Հա, Եվա։ Ապրի իմ հրաշք աղջիկը։ Ես գնամ լվացվեմ։ Հա, արևս գնա լվացվի արի։ Չես օգնի ինձ։ Հա, իհարկե կօգնեմ։ Եվան մեծ աղջիկ է, ինքը ինքնուրույն կլվացվի, ինչ կա դրա մեջ։ Հա, բայց ինչ կա դրա մեջ, երեխան երևի հոգնած է, իմ համար դժվար չի օգնելը։ Այսինքն ձեռքերը ծորակի տակ պահելու ինչ դժվարություն կա, հմ, Եվա։ Լավ, լավ։ Սեդա, անկախ ամեն ինչից պետքա տենց բան անողը պատասխան տա։ Այդ կապ չունի իմ ու քո հարաբերության հետ, բայց այդ ամեն ինչի անողը պետքա պատասխան տա։ Իսկ ինչ վերաբերվում է Մանեին, ընդհանրապես մի բան կասա։ Եթե իրան անհանգստացնում է, ինքը կարող էր ուղղակի ինձ ասել այդ մասին, ու ես կլուծեի այդ հարցը։ Այսինքն դու ինձ հասկանում ես։ Հասկանում ես, թե ինչի ավելի շուտ չեմ ասել։ Չէ, չեմ հասկանում։ Եվա։ Քո սիրած հավից եմ պատրաստել, ինչ չես ուտում։ Դուր ապսետ։ Եվա բան է եղել։ Չէ, չէ։ Ես Եվայի համար անակնկալ ունեմ, բայց ուզում եմ հենց հիմա տամ։ Մենք արագ գնանք սենյակ ու հետ գանք, լավ։ Սեդա, հաց ենք ուտում։ Սեդա, երեխան հաց է ուտում։ Հա, հետ կգաք նորից կուտի։ Մի հատ մեզ էլ ասեք իմ հնակետի անակնկալ է։ Գաղտնիքա։ Լավ։ Տեսնում ես քրոջդ։ Երեխուն սովորացնում է, որ ծնողներից գաղտնիք ունենա։ Հիմա որ մի բան ասեմ, էլի գոռալու ես, չէ՞ վրես։ Դու չգիտես, որ իրենք ավելի մոտիկ են իրար հետ, քան թե քո հետ։ Այսինքն։ Դա այսինքն, որտեվ տարիքով ավելի մոտ են իրար։ Ես չեմ հասկանում, ինչի է բոլոր խոսակցությունները վերջում իմ տարիքի օրինակով վերջանում, հա։ Լավ էլ թող ես հաց ուտենք։ Նոնա, ես ձեր տան մոտի այգում եմ։ Չեմ ուզում բարձրանալ տնեցիների մոտ խոսենք։ Հենց հիմա իջի սպասում եմ։ Արագացրու։ Եվա, ինչ ա եղել։ Մեր տան մոտ են տղային տեսա, որ այն օրը ծանոթացել էինք։ Հարութին։
Հա, հաստատ քեզ էր սպասում։ Եվա կարող է շփոթել ես ուրիշ ինչ-որ մեկի հետ։ Չէ, մեքենան էլ էր կանգնած։ Ինձ տեսավ նստեց ավտո։ Պապա չի տեսել, չէ։ Չէ, Լավ, բա հիմա ես ոնց եմ դուրս գալու, որ Մինասը չկասկածի։ չգիտեմ։ Ինչ եղավ էս աղջիկը։ Հետո նոնա ջան։ Պիտի հետևիցդ վազեմ, որ գաս։ Զբաղված էի։ Հետաքրքիր է այդ ինչով էիր զբաղված։ Էլեն ինչ ես ուզում։ Ուզում եմ, որ քեզ նորմալ պահես։ Եթե այդքաններ լսեցի, գործեր ունեմ։ Սպասի։ Ինչ ես Սեդային տեսնելուց փախնում։ Ինչ ես քեզ կասկածելի պահում։ Ինչ ես տպավորություն ստեղծում, որ դու ինչ-որ բան գիտես։ Չես հասկանում, որ քո այդ պահվածքով բոլորիս ես վատ վիճակի մեջ գցում։ Սեդան ինձ տեսնելուց հարցեր ա տալիս, ինձ ա կասկածում։ Ինչ ես տպավորություն ստեղծում, որ դու ինչ-որ բան գիտես։ Չես հասկանում, որ եթե դու ինչ-որ բան գիտես, նշանակում ա, որ ես էլ ինչ-որ բան գիտեմ ու թաքցնում եմ։ Ես ընդամենը վատ եմ զգում ինձ Սեդայի առաջ։ Դու ինչ ես արել, որ վատ ես զգում։ Նկատել եմ, որ դուրս ա գալիս ու չեմ կանգնեցրել։ Նկատել եմ, որ առավոտից վատ ա, պահվածքը տարօրինակ ա ու ոչինչ չեմ արել։ Նկատել եմ, որ դուրս ա գալիս ու հետևից չեմ գնացել, որովհետև դու չես թողել Էլեն, որովհետև դու միշտ բոլորից լավ գիտես ինչա պետք ու ոչ մեկի կարծիքը հաշվի չես առնում։ Էլեն, դու չթողեցիր, որ ես Սեդայի հետևից գնամ։ Ու ես հիմա Սեդայի հետ չեմ շփվում, որովհետև վախենում եմ այս հարցերից։ Այն ինչ ունեիք քչփչալու խոսացիք։ Դե հիմա հանգիստ հաց կերեք։ Սյուզի։ Գիտես չէ, որ ծնողներից գաղտնիք պահել չի կարելի։ Գիտես։ Սյուզի Եվան քեզանից գաղտնիքներ չի պահում։ Ու մենք քչփչալու չէին գնացել։ Բա ինչի համար երեխու ձեռքից բռնեցիր ու միասին գնացիք, հմ։ Լավ էլի թողեք հաց ուտենք էլի։ Բայց ես բան չասեցի։ Ուղղակի երեխուս սխալ օրինակ են ծառայում։ Լավ, ես սոված չեմ դուրս եմ գալիս։ Ոչ մի տեղը չես գնում, հստի հացդ կեր։ Մինաս ախորժակ չունեմ, ուտել չեմ ուզում, բակում կլինեմ։ Ես քեզ ասում եմ, նստի եւ հացդ կեր։ Եվ ընդհանրապես հերիք հա խոսեք։ Ամեն խոսակցությունը դառնում է կռիվ։ Թողեք հանգիստ նստենք էլի։ Աղջիկ ջան, դու լրիվ գժվել ես։ Չես հիշում, որ ուղղակի Սեդան տրամադրություն չուներ, դրա համար ասեցի, որ լավ կլինի մենակ մնա։ Էս չլինի դու արդեն հասցրել ես Սեդայի հետ էլ քո այս հիմար մտքերով կիսվել։ Բայց ես քեզ ասեցի, չէ, որ Սեդան գնաց։ Նորից ասեմ։ Սեդան իրան լավ չէր զգում։ Ես ընդամենը ուզում էի, որ մենակ մնար։ Ու հետո ով կմտածեր, որ գնալու է կորի։ Մենք բոլորս էլ վստահ էինք, որ նվերի հետ է։ Տենց չէր։ Էլեն, ես քեզ երբեք ոչ մի բան չեմ կարողացել համոզել կամ ապացուցել։ Այս դեպքն էլ բացառություն չի։ Այսինքն մենք կարայինք, չէ, գնայինք Սեդայի հետևից։ Ինչ ես խոսում, նոնա։ Գնահա խնդրում եմ։ Հետ արի։
Մարդ եք սպասում։ Չէ,